Ողջույն։ Ողջույն։ Այ, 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 այ։ Էս էլ նոր փոս է, գիտես։ Որը մի հատ թազա փոս է։ Այս փողոցով երևի արդեն պետք չի գնալ, գոնե մի անգամ։ Մարտի 22, այս ժամը 5 անց։ Ոնց է, հա։ Ինչ։ Հավասարագիշեր, равноденствие։ Հա։ 21, 22, Մարտի վրա վատ է ազդել։ Այսօր տեսաք առավոտը ինչ սաստիկ ձուն էր գալիս։ Հետո ես քնեցի, վեկացա, 1 աստիճան էր, հետո 8 աստիճան դառավ, հետո իջավ 3, հիմա 5 էր, դե քաղաքում երևի 7-8 կլինի, էլի։ Գիժմարտն է, էլի, գժական։ Ժամերով է տատանումները արդեն, ոչ թե օրերով։ Իսկ ռայոններում լավ ձուն է եկել։ Այո, ձուն է եկել ռայոններում։ Ափսոս, ծառերը սաղ ծաղկել էին։ Ծառերը մենակ կենտրոնում էր ծաղկել, ես կասկածում եմ, որ կենտրոնում ձուն եկած լինի ընդհանրապես։ Հույս ունենանք, Արարատյան դաշտավայրում էլ երևի սաղ բացված կլինեն։ Ես լավ գյուղատնտես ես, հա, դեռ, ամեն։ Հələ տես, Արալեռը լրիվ ձյուն է։ Օ, ձյուն, վրից էլ ամպեր, սա սպիտակ է։ Հա, ամպերով ծածկել է։ Բայց լավ է, որ ամպերը սպիտակեցին։ Մի քիչ առաջ լրիվ սև էր այդ կողմը։ Այս է, եկավ ստեղ, էլի։ Սև ամպը եկավ այս կողմը։ Բայց ինչ սիրուն են, չէ՞, ամպերը։ Լվովյանից դուրս եկանք, Գայի պողոտա մտանք։ Կողբացի փողոց։ Սրճարան։ Вообще-то ռեստորան չէր սա։ Բացի սրճարանը։ Չեմ հիշում։ Շատ солидный է просто սրճարանի համար, բայց գրած է սրճարան, ճիշտ է։ Կաֆե։ Աֆ։ Էն է հայերեն գրած է։ Աֆագատո։ Աֆա է, թե աֆո է։ Աֆագատո։ Այո, չեմ ջոգում, ճիշտ է։ Ոյ։ Այս աստիճանները նենց անկապ գիտեն դնել։ Ասո։ Պատարակ է։ Հա, տենց է։ Այստեղ էլ բան, գդալ։ Այս մեկը։ Հա։ Գդալի և պատարակ։ Էս ի՞նչ է։ Հա։ Հա։ Աֆոգատո, Աֆոգատո, այո։ Ինչ ա նշանակում Աֆոգատոն սուրճի տեսակ է, հենց սուրճի անվանումով, այո, սրճարանի։ Ինչական սուրճ է այդ աֆոգատոն։ Իրանք ապարատային սուրճեր են, կոնկրետ մեր սուրճերը Եթովպիայից, եթովպիական, այո։ Արաբիկա է 100%-անոց, սենց ասեմ, Միայն սրճարան է, հա, այստեղ։ Այստեղ խոհանոց էլ ունենք, ֆյուժն եվրոպական, այո, իհարկե, կարող եք նստել մենյուին ծանոթանալ։ Ու թխվածներ ունեք, հա։ Այո։ Եկեք մենք մենյուին ծանոթանանք, գնանք զբոսնենք, լավ սառենք ու գանք։ Հա, թեյեր էլ ունենք։ Ասա անեք, ինչ է այս։ Այս տոստը ավոկադոյով բավականին լավն է տեսքը։ Համը չեմ կարող ասել, բայց տեսքը լավն է։ Սպիտակը ինչ է։ Մասկարպոնե է, ավոկադո է, լոլիկի չիր է և միկրոկանաչի։ Ծաղիկը ուղղակի սիրունության համար։ Հա, ցավոք, ստեղ թխվածքները չկան, այնտեղ կնկարեմ։ Հա, այնտեղի թխվածքները։ Էս էլ սենց անգլիական։ Նախաճաշ։ Նախաճաշ։ Հա, էս պամիդորա, հա։ Սա պամիդորա, սա լոլիկ է։ Այո, դա լոլիկ է։ Լավ կրներ դուք չգնայիք, էլի մեզ մեկ-մեկ բացատրեիք։ Հա, իհարկե, այստեղ է մեն դեպքում։ Սա ուղղակի Սիրնի տարիլկը։ Սա բուրատո, ստոմատը։ Բուրատա է, ինքը չերի լոլիկա, բուրատա պանիր և էս հենց էս հացով ա ուղղակի։ Սա պանրային գնդիկներ ա։ Հա, իսկ սա ինչ էր։ Բուրատոյի Հա, սիրնայ տարելկա։ Բուրատոնն է։ Բուրատոն ինչ թանկ է։ Երեխաների հաշվին հա, նաև հացի Կապակինն է։ Դուք առավոտյան ստեղ եք ընտրում։ Մենք, կոնկրետ ես։ Անձամբ դուք։ Անձամբ ես առավոտյան չեմ սնվել։ Հա։ Շատ վատ է։ Չէ՞։ Պետք է առավոտյան և ցերեկ Աշխատանքի եմ լինում, ուղղակի սուրճով եմ բավարարվում։ Ով գիտի ինչն է լավ, ինչն է վատ։ Կծու հավի թևիկներ, ասեց աղջիկը, որ Սա շատ ֆաստ համով է, ֆուդ եթե թևիկները չի, չէ՞։ կծու սիրում եք։ Այս ֆաստ ֆուդ թևիկները Չէ, չեն, չէ, չէ՞։ թիլուրի ուրիշ սոուսով է։ Թևիկի ֆաստ ֆուդը ո՞րն է, Անետ։ Էն բան է, KFC։ Հա, KFC, հա։ Թիլուրը ուրիշ է։ Էս ի՞նչ է, լասոսը միագործում։ Ինքը ռոլեր են, վարունգով, վրան սաղմոնը և իկրա։ Հա, իկրան տեսնում եմ։ Բայց սաղմոնը վարունգից սազում է, նայ։ Հա, իհարկե։ Մեջն էլ cream cheese կա, սուշի վարիանտ։ Вообще ես գտնում եմ, որ վարունգը չի սազում ձկանը։ Այ լոլիկը սազում է, իսկ վարունգը մի քիչ Գրեչեսկի։ Սա չիպս է և գուակամոլե սոուս ավոկադոյով։ Սա է։ Հունական արձանն է։ Այս չիպսերը կարտոֆիլից է, հա։ Լավաշի չիպսեր։ Լավաշի չիպսերը, հա։ Ես փաստորեն ամեն առավոտ լավաշի չիպս եմ ուտում, անա։ Տարածքի բնակիչներ եք նայեցել։ Այո։ Որտեղից եք մենք։ Մենք երևանցի ենք, այո։ Խոշոր է կտրտած, Էլ հավի ճան սովոր է։ կծկամիս, հա, բրնձով, հա։ Չէ, բրինձ չի, սա պանիր է։ Սա պարմեզան է իրավիճակում։ Պարմեզան։ Ա, դες, հա։ Լավ, Անա, գնանք քիչ հատ կիպասները նայենք, մեկը գալու ենք հետո։ Չէ, դե բայց չտեսնենք ինչ ենք ջոկելու, մի բան պետք է ջոկենք։ Աղցաններից է, իր մեջ թարմ նարինջ, Թարմինջ, թարմինջ, նարինջ, թուրինջ, Թուրինջը ի՞նչ է։ Գրեյպֆրուտ, Գրեյպֆրուտ, հա, չէ։ Ավոկադո, Ավոկադո լավ է, բայց գրեյպֆրուտ ես չեմ սիրում։ Կինոյի խալումն է, այս։ Էս ի՞նչ է, էս կտորները, հա։ Դա հայում պանիր է, ինքը հունական պանիրի տեսակ է։ Հա, բայց ձուկ է մեջ։ Իսկ կրևետկաներ կա։ Հա։ Էս ի՞նչ է։ Բաո։ Հա, էլի կրևետկեքով։ Իսկ կարելի է էս կարտոֆիլ ֆրին փոխարինել ուղղակի տապակած կարտոֆիլով, թե չէ։ Չունենք մենք ուղղակի տապակված, մեզ մոտ միայն սովորական ֆրի է և բատատ ֆրի է, քաղցր կարտոֆիլի, էլի ֆրի։ Երկու հատ կրևետկա է, թե շատ հաճախ է։ Իրա մեջ է։ Ամեն մեկի մեջ երկու հատ է։ Գնանք թխված նայելու։ Չէ, դե պասի, բա մենք բան չենք ընտրել հելա, ինչ է նայ։ Այստեղ գալիս են պիցցաները։ Մենք այստեղ բան չենք ուտելու, թխված ենք ուտելու։ Թխված։ Չէ, արի ճաշենք։ Ոչ, տունը ճաշում։ Արաբիատան ինչ է։ Ինքը պենե պաստան է, լոլիկի սոուսի մեջ պարմեզան պաներով։ Նա, կարբոնարա։ Սա պեստո Պեստոն սոուսով է։ է, սա տավարի մսով է։ Ինչ սոուս է վրեն։ Սլիվոչնի։ Սլիվոչնի։ Ոնց հասկացա, դու կրևետկայի սիրահար ես։ Ես եմ սիրահար։ Ես էլ եմ շատ սիրում։ Չէ, այս ես կուտեմ։ Այստեղ շատ է, չէ՞, կրևետկը։ Հա, 5 հատ է։ Դե այնտեղ էլ 2 հատ, բայց ամեն մեկի մեջ, 4 հատ էլ այնտեղ էր։ Ահա, այստեղ ամեն մեկի մեջ 2 հատ է, հա, էս Հա։ էլ բերեցիր։ Հա, ընդամենը 4 հատ։ Իսկ հացը փափուկ հաց է, հա։ Հա։ Այս էլ վատը չի, կամ էս, կամ էս։ Ես կընտրեմ։ Փաստորեն գալու ենք երկուսը։ Ես էդ եմ ուտելու, դու չգիտեմ։ Вообще-то թխվածքներն էլ լավն է, բայց մենք սոված ենք, ինչ թխվածք։ Այստեղ կրևետկայով ապուր ունենք, բայց շատ խորի է։ Ստեյկի с лосося, էս մի քիչ շատ թանկ է։ Ուրիցը չէ։ Ֆիլե մինյոն, ինչ ֆիլե է։ Գավիադինա, տավար։ Էս էլ գրիլ։ Էս ինչ արժի։ 2100։ Պիսոչնի է։ Պիսոչնի Պիսոչնի, հա։ Κρեմ չիզ է, ներքևի հատվածում եւ վրան բալիջ է։ Իսկ նա ինչ էր։ Սա Նյու Յորք չիզքեյքն է, հատապտղային տոպինգով է մատուցվում, սա Սան Սեբաստիանն է, մատուցվում է շոկոլադով։ Շատ համեղ է։ Բալի։ Սա դեղին է, կներեք։ Չէ, չէ, չէ։ Դեղին է, դեղին է։ Միրինդան։ Սա մանգոյի միջուկով է, մանգոյի մուս է, Մուս է, հենագրած։ Վրան սպիտակ շոկոլադ է, եւ ներքևում բիսկվիտային շերտ կա։ Շատ լավ պատմեցիք։ Իսկ այս մեկը Միրինդան։ Միրինդան մեջտեղի հատվածում բալի ջեմ է, սպիտակ կրեմ է, դեղձի համով, վրան բեզեի շերտ եւ նուշի քերուկներ։ Այո։ Դե լավ, այդքանը բավական է այս համար։ Հա։ Մեկ էլ այդ վիշնյովը տորտը լավ միշտ բան է։ Էն մեկը։ Չիզքեյքը չգիտեմ, չիզքեյքը սլիվոչնի է, չէ՞։ Հա, Բայց подается с ягодами, հա։ Հա, ահա, ոչ մի ծանր է։ Ձեզ շատ-շատ շնորհակալություն։ Լավ պատմեցիք բոլորը։ Ասում եմ, մի հատ էլ մեր Հրանտի խանութը նայենք։ Հրո, հրո, Անահիտ, Հրանտ ճիշտ եմ հիշում, ես ամեն անգամ Էն լավաշն էլ է, չէ՞ իրանցը։ Հա, լավաշն էլ է։ Շիրակ։ Սա բավականին փոքր խանութ էր, երբ որ մենք ստեղ բիլիարդ էինք խաղում, բայց հիմա մեծ է։ Էն վաղտվա հետ համեմատած, հա, ահագին խորն է։ Հələ հետաքրքիր է, այս բիլիարդի տեղը ինչ են անում։ Ստեղ թարմ հաց, եւ հետաքրքիր է սա էլ է Հրանտինը, թե Թվում է սա առանձին է։ Առանձին է, կարծում ես։ Դե Հրանտը մեզ կպատասխանի։ Չէ՞։ Կատուն են ասում նա։ Փիսոն։ Հա, չէ, էս ինչ են արել։ Ո՞ւր է։ Էս է, էս։ Ո՞ւր է։ Էս է, Անահիտ։ Դե քանդել են։ Դե էդ եմ ասում։ Բիլիարդը վերացրել են, Արմեն ջան։ Դե որ ուզենաս խաղաս, միշտ էլ կա տեղ։ Լուսինե Զաքարյան։ Այնտեղ լուսանկար են դրել։ Այո, Լուսինեին նկարում են։ Երիտասարդ իրար։ Ոնց որ թե թանգարան է, չէ՞։ Չէ, ինքը այստեղ ապրել է։ Թանգարանն ա թե չէ, չեմ կարող ասել, չգիտեմ ինչ ճիշտն ա։ Դե մոտենանք պարզենք այդ վաղ։ Այս շենքը ինչ որ բան են սկսել անել, հա։ Ավելի են քանդել։ Այստեղ մերոնցից մեկն է ապրել, Մարգարիտա Ադամյան, հիմա Մոսկվայում են ապրում։ Լուսինե Զաքարյան, տուն թանգարան։ Չէ, այստեղ ես իրան այսպես հիշում եմ վերջի տարիները։ Հա։ Ինքը երիտասարդ լրիվ ուրիշ դեմք ուներ։ Իսկ ստեղ ինչ է։ Մեծ է ավելի հասակով։ Ա, ինձ թվում արդեն վերջի իր տարիներն է։ Հա։ Դե ինքը շատ մեծ չէր, որ մահացավ։ Այստեղ տես արդեն գրված է, 68 թվից 1900 մինչև 91 թիվ։ Լուսինե Զաքարյան։ 23 տարի։ Հետո ապրել է ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանը, ստեղ ավելացրել են 68-ից 99 թիվ, հետո Մարատ Հալաջյանը, Հաղորդավար, Երևանն է խոսում, այս տանն ապրել է ռադիո։ Լավ, ես ուղղակի ցույց տամ, մանրամասն չկարդանք մենք, որ ուզենաք կկանգնացնեք։ Ու Հենրիկ Իգիթյանն է ապրել, հեսա տեքստը ցույց տամ, արվեստագետ եւ այլն, ու իր ասած խոսքերն է, հա, երևի, но строил ковчег до потопа, այսինքն ջրհեղեղից առաջ է կառուցել Նոյը։ Կավչեգը ոնց է, չգիտեմ։ Մի խոսքով նախօրոք է։ Այսինքն Աստվածը երբ ասել է, այդ մարդը այդ վախտը կառուցել է, էլի։ Հիշում ես Դավիթի հարցը, որ փոքր էր, որ այդ մասը պատմում էի, կարդում էի իրան, ասում է, բա հարևանները չէին զարմանում այս մարդը։ Ոչ ծով կա, ոչ բան կա, ես ինչ ա սարքում։ Բայց ծիծաղում էին, չէ՞, ամբողջ շրջապատը ձեռ էր առնում Նոյին։ Կար տես բան։ Ճիշտ հարց ա տվել։ Բայց ես չեմ հիշում, որ այնտեղ գրած լիներ շրջապատի մասին։ Կար, բայց ես հաստատ տեսել եմ այդ։ Այդ երևի մի հատ կինո կար ինչ որ, տենց ամերիկյան։ Այո, այո։ Կիսա ինչ որ ժամանակակից։ Վայ, այնտեղ էլ են մարդիկ գրած, լավ, էդ էլ մի ուրիշ անգամ։ Ահա։ Կողբացի ստեքվենք, բակով գնանք։ Տեսա, այստեղ ծաղկել են, այ, ծառը։ Դե ամբողջ քաղաքում ծաղկել են ծառերը։ Կենտրոնում։ Կենտրոնում, այ։ Մեր մոտ մասիվում չկար։ Չէ, մասիվում ուշ է ծաղկում։ Էս մեկը հյուրանոց էր։ Այո։ Ինչ որ անուն էլ ուներ, երևանցի էր, հին երևանցի էր։ Էս հյուրանոցը ոնց էր կոչվում, չի տենում աչքս։ Հյուրանոցի անունը գիտեք։ Ինչը։ Հյուրանոցի անունը։ Մի թավուրի ա գրած, Պապի Էլիզիում։ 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 Հա։ Էլիզիում։ Էլիզիում հոթել, հա։ Ես ինչ որ Երևանի հետ կապված անուն էի հիշում, բայց հեչ կապված չէր։ Սխալ էի հիշում։ Դե սա, գիտեք, խուլ Դու համրերի։ երևի այն կողմի, որ Մաշտոց անցնում ենք, հին Երևանցի, այնտեղ Այ էլ ճիշտ ես նման ասում, քիչ այ ճիշտ ես հոթել ասում, հա։ Հա, ի դեպ սա հին Երևանցի փողոցն է, ասում ձեզ։ Ինչքան էլ զարմանալի չթվա։ Արդեն ոչ թե միայն ծաղկել են, այլ կանաչել են։ Այո։ Ինչ մեղք են, եթե սառեն։ Ախր հələ մարտն է, հələ պառավի ուլերն էլ հետը կա է, մինչև 13 ապրիլի։ Տենց է։ Այո։ Սահմանադրությունով։ Մուտքը չփակել։ Այս խանութն էստեղ հանգեց։ Ինչ խանութ է։ Ես չեմ էլ հիշում այս խանութը։ Սուպերմարկետ էր, էլի։ Տեղական նշանակության։ Իսկ կարող է գործում է, ուղղակի փակ է այս։ Չէ, ես հարցրել եմ մի անգամ։ Այստեղ տղաներ կային, գեղեցկության սրահ։ Այստեղ ինչ որ բան էր, չէ՞, վերանորոգվում, դու նկարել էիր։ Հա, բա այդ եմ ուզում տենամ։ Հետաքրքիր է, ինչ է։ Բակն եմ ուզում տենամ, ինչ արեցին։ Ոյ, ոյ, ծառը նայ, լրիվ կանաչ արդեն։ Հա, ճիշտ ես։ Այդ այն ծառերն ա, որ հիմա կտրտում են։ Հենա, այնտեղ է, բոլորը կանաչել են։ Թեղիներն են։ Հա։ Օ, այնտեղ էլ կա սպորտային բան։ Դաշտ։ Ինչ ա, ուզում եք անցնեք։ Չէ, չէ, Նայում պրոբլեմ ենք չի։ ուղղակի։ Այն սպորտայինը նոր են սարքել, չգիտեք, Հա, երեխեքի համար։ Էն էլ նոր են Հա։ սարքել։ Այն մեկը Գիտեի, տեղյակ է բայց սա այս կողմը, չէինք բայց այս նկարել։ մեկը չէի տեսել։ Как раз էդի կար, էդի չկար, էդի նոր են սարքել։ Հա, նոր է։ Էդի պիտի գիտես ինչ է, ախ, սրանք սա պիտի վերացնեին, այդ գիտես ինչ հայացք կլներ։ Իհարկե։ Ոնց որ եղել է Ինչքան երևի, է էլի։ տենց հայատներ են Կոմունիստների փչացրել այդ վախտ էլի, չէ՞։ գարաժները։ Տենց էլ եղել է։ Էդ ինչ է, էսի բերել լցրել են իրար վրա։ Գնանք Բայց ձեր մտնայինք։ դեմքը շատ ծանոթ է, որտեղից գիտեմ։ Ես բնիկ երևանցի եմ։ Դե մենք էլ ենք Ծնվել եմ, Երևանցի։ մեծացել եմ Պուշկինի վրա։ Դե դրա համար էլ Դրա համար ծանոթ է։ ծանոթ է, Հա, որտեղ ես ես էլ էլ եմ։ եմ։ Հիմա այստեղ եմ Մի ապրում։ րոպե, ես Պուշկինի Աբովյանի անկյունում Բա էի։ ես էլ եմ այնտեղ ապրում, իմ սեփական տները։ Հա, էլի։ Պուշկինի տոպիկը։ Հա։ Տոպիկ առաջինը։ Հասկացա։ Մենք Լուսաշխի կողքն էինք։ Լուսաշխի բակն էինք, հա։ Էն ինչ պայման 30 քառակուսի մետրի վրա 6 հոգով ապրում էինք։ Հա։ Չէ, իրանց տունը լավն Իսկ ձեզ որ այդ հյուսիսայինի պատճառով քանդեցին ձեր տները։ Չէ, ես շուտ ավելի, հա։ Սաղ էլ դուրս եկանք։ Բա դուրս եկաք ու պատկերացնում ես։ Ես Աստծու պահած մարդ եմ։ Ես չգիտեմ դու Աստված հավատում ես թե չէ։ Էս ինձ հանեցին, մի օր չտևեց, լուսաբանը Եկարյանի բան ֆոտոն ֆոտո։ Էդի ես առա։ Գիտես ինչքանով, հիմա ասում էլ որ զարմանաս, 1500 դոլարով։ Սարքեցի, կաֆե սարքեցի, մեկ էլ մյուս, ինձ քաղաքապետ։ Բա որտեղ եք ապրում։ Բա որտեղ եք ապրում։ Որ դուս եկաք։ Տուն ունեի։ Հա, հա, էլի ունեի։ Կոմիտասը տուն ունեի։ Հա։ Եկա քաղաքապետարան լավ ընկերներ ունեի։ Եկան ասին Սաշիկ, էդի կարաս ծախի շուտ արա, որտեղ քանդելու են, քանդին էլ հա, ինչ պետք է տալ։ Հա։ Ծախեցի, արդեն այնտեղ բենզակամուկը առա, էսի առա, в общем, հիմա էլ էս խանութն իմն ա։ Էս մարկետը։ Հա, էս մեր խանութ։ Վախի ա փակ էսքան վախտա։ Փակ չի։ Բա։ Այնտեղ հիմա ծվել եմ ռեստորաններին, այնտեղ կաֆե է մեր, բաներ են թխում, ուտելիքներ են թխում։ Հա։ Պատրաստ։ Ստենց մատակարարում են իրաց կաֆեներն, էլի։ Հա, այսինքն հիմա նա աշխատում է, հա, այնտեղ, հա։ Այ, մարդը գիտես ինչքան ես ուրախանում, որ Երևանցի ես տեսնում։ Ես ամեն օր գնում եմ Հյուսիսային պրոսպեկտ, այնտեղ նստում եմ, ու նայում եք, ով կա մերոնցից, հա։ Իմ տղեն էլ հələ ամուսնացած չի, ես ու տղես ենք մնացել։ Ստեղ եմ ապրում։ Մինչև ժամը 8-ը, 8:30, 9-ը նստում, ելնում գալիս եմ։ Մի հատ աղջիկ չկա, որ ասում այդ մեկին բերենք տուն։ Ախ, դրա համար եք նստում։ Հա, չէ, դրա համար, ես իմ համար եմ նստում։ Նայում ա, որ նայում եմ այտենց, որ բերես քո ունեցվածքը, չտաս թափես ջուրը։ Ես փառք Աստծո, հիմա լավ եմ։ Ամեն ինչով է լավ։ Հասկացանք։ Դե լավ է։ Աստված հասնում է, անում է, ոչ մեկ անպատիժ չի մնում։ Ոչ մեկը։ Լավ մնա, առողջ մնա։ Դուք էլ լավ մնաք։ Դուք էլ լավ մնաք։ Տեսան Սաշիկ ջան։ Արի գնանք այն մեկը նայենք նոր։ Այնքան իջնենք, Անահիտ։ Ինչ այնքան, ինչ աստեղ, քանի մետր է։ Ես այն մեկն եմ սկզբից տեսել, դրա համար ինձ Չէ, են այնտեղից հետաքրքիր։ դուրս կգանք Մաշտոց, բայց այստեղ մի հատ նայենք, որտեվ ասեց, սա նոր են կառուցել, սա ընդհանրապես չկար։ Սաշիկը ասեց, Հա, ի դեպ ասեմ, ես մարդու հա, դեմքը, ինձ էլ էր դերից էր, ծանոթ։ հա։ Հա, բայց քեզ ծանոթ էր, հասկանալի է, բա ես որտեղից իրան գիտեի։ Ճիշտ է։ Այդ խանութը, ես որ դու ասիր փակ է։ Հա։ Ախր ինքը տենց վատ տեսք չուներ, էլի։ Հա։ Դրա համար ես զարմացա։ Հեսա, սա ասում է նրանից հետո են սարքել փաստորեն։ Այո, այո։ Տես ինչքան։ Գարաժները սիրուն ներկել են, որ մարդկանց ներվերին չազդեն։ Հա, այս արդեն նոր ձևի բան է, չէ՞, մանկականը։ Այո։ Այս արդեն մեծ երեխեք էլ կան։ Բայց այս երեխեք ինչ գործ ունեն այս փոքր գորգեքի վրա։ Այս էլ ֆուտբոլի, բասկետբոլի, հա, բասկետբոլի է ավելի շուտ դաշտը։ Տես ինչ ակուրատնևի սարքել են բորջուրը, բանը, ցանկապատը։ Հա, էլի այ Սա մարդու։ հայեր են։ Ռեշոտկա։ Սա ոչինչ դեռ ռեշոտկա է, ցանկապատ չի։ Ցանկապատ։ Հա? Բա ինչ։ Ճաղավանդակ կամ չգիտեմ ինչ։ Սենց է կարանք դուրս գանք դեպի այն կողմը։ Բայց լավն է, սիրուն է, չէ՞, այս Հա, բանը։ կոնստրուկտորի նման ինչ։ Հա, ճիշտ է, կոնստրուկտորի նման է։ Այն պլաստմասի բաները արդեն Էս ինչ լուրջ գծագիր են ստեղ դրել։ Էս ինչ են դրել։ Ինչ եղել է, ինչ սարքել է։ Հա, ֆոտոներն է, հա, ինչքան գործ են արել։ Բայց հա, ահագին արագ սարքեցին պաստորեն։ Հա։ Զգուշ աղբամանով, ծխելու տեղով։ Այնտեղ bakery, ստեղից է մուտքը, էս bakery տնես։ Չէ, այն է մուտքը։ Էդ եմ ասում եմ։ Արգելաձող։ Լավն ասած, մեծ ինչ։ Այո։ Բայց տես, որ քամի ա, անձրև էր գալի առավոտ ուժեղ։ Այստեղ երևի անձրև ա եղել, որտեղ գիշերն էլ լավ խփում էր անձրևը։ Մեր պատուհանը բաց էր, չէ՞, ես լսում էի ձայնը։ Խփել ա, ծաղիկները գցել ա ահագին։ Գետինն էլ ասֆալտապատել են, էս Հա, չէր պատը։ Ճիշտ է։ Գետինն էլ Հա, բայց այս ասֆալտապատել են։ գարաժները իհարկե։ Հա, Սաշիկը ճիշտ ասաց։ Էս էլ սեփական Սախ տուն են պիտի սարքել։ վերացնեին։ Նա խորոված են սարքում, չէ՞։ Խորովածը սեփական տան նշան է։ Չէ, կանգնած այնտեղ հավաքված սարքում էին։ Ճոխ ծիրան է։ Շատ։ Հա, հետաքրքիր է, որ այս տարածքները, այս գարաժը, ես իմ ինչ ա, սենց գեղեցիկ, երևի տերերին են ասել, սիրուն ասրեք, թե չէ քանդում ենք։ Ամենասիրած ամիսը իմ մրգերի, հունիսն ա, որ ծիրանն ա դուրս գալիս, հետո բալը, սև թութը, Օй, օй, մալինան, օй, օй, օй։ լավ ա, հավես ա։ Էս ինչ մուտքը անհասկանալի այս գարաժին։ Ոնց է գլորվում սենց։ Գլորվում է։ Բայց այստեղ ինչ-որ բան ա դրած։ Հա, այնտեղ էլ ինչ-որ Այդ ոնց ա պատ ա, ինչ ա դրած, չեմ հասկանում։ Չէ, բայց այս բետոնի բանը ոնց ա շարժվում։ Ինչ եմ։ Զգուշ է։ Լավ էլ սոտ ա տալի։ Հա։ Անհասկանալի է, հանելուկ։ Զգուշ։ Խաղահրապարակ համար 2։ Էս մեկը ինչ որ երեխեքին չի հրապուրել, հա։ Էս հայկական համարներ չէ, չէ, հայկական է։ Էս բան ա, հա, ուղղակի։ Ինչ։ Սպորտիվն ինչ որ բան էր, էլի։ Լավն է էս։ Երեխեքի համար գիտես ինչքան հավես է այդ մտնել այդտեղ։ Դու որտեղից գիտես։ Դե բոլորս էլ երեխա ենք եղել, ոնց որտեղից։ Իլումինատորով։ Հետաքրքիր է, որ այս մեկը շատ երկար սարքեցին, բայց Հա, էլի շատ լավ է սարքած։ Այստեղ նայ բան ա, ֆուտբոլի դարպասները։ Այնտեղ շիտ էր։ Մի խոսքով Հայաթի երեխաներին շատ լավ նվեր եղավ։ Ապրեն։ Մի րոպե անայց, այստեղ մեքենաները շատ են գնում։ Անցեք, անցեք։ Այսենց հին Երևանցի, այնտեղ չեն գնա, մեքենաներն են սախ։ Մենք ստեղով դուրս գանք, նույն բանն ա։ Էս էլ են Սնեժինկա էր, ինչ էր։ Հա, հիմա KFC ա դառել։ Հա, KFC ա։ Ինչ ա գրած։ Մարալուքս, Միրալուքս։ Հա, գեղեցկության սրահը, լավ։ Հասկանալի է, բայց ինչ անունն ա չես հասկանում։ Սիլվա ա, Հա, կարող է Սիլվա լինի, ճիշտ է։ Չեմ հասկանալի։ Սիլվա Լյուքս։ Չէ, Սիլվա չէ։ Հին Երևանցին ուրեմն ստեղից դուրս ա գալի փողոցը ու այ այնտեղից Դալանով շարունակվում դիմացի նորից մայթի։ մտնում ա ու ճիշտ ես, ես հյուրանոց այնտեղ եմ տեսել։ Հա, Դուրս եկանք Մաշտոց պողոտա, սրանք էլ հեսա, հələ դուրս չեն եկել։ Մենք այդ մեքենային զիջեցինք, իրանից առաջ ընկանք։ Շատ անհաջող տեղ է ստեղ, ի դեպ ասեմ։ Միշտ էստեղ մեքենաներ են, վզվզում, մայթում։ Դե Մաշտոց գնալուց պետք է զիջեն, դրա համար սենց կուտակում է, մեկն էլ սենց մարդ է սպասում, որ նստի։ Ինչ ես նայում, Անա։ Էն կողմ գնան։ Ինչի համար գործ ունես այնտեղ։ Հա։ Համել։ Դե ասա գործ ունեմ, թե չէ։ Չէ, բայց սենց գնանք, են վերև արդեն Զգուշ։ գալիս է խաչմերուկ և վերջանում է մեզ։ Էս էլ Ֆելինիի խանութը։ Սեյլերը 50%։ Խանութ է դրե Երևանում, տես ինչ գործունյա տղա էր։ Ֆելինին։ Ֆելինին։ Լավ վերևը ինչ են արել, կցակառույցը։ Այս հեչ լավ չի։ Всё-таки սարքել են։ Էսա Մադմուազել։ Ինչ որ այն անգամ խոսում էինք, չէ՞։ Այո։ Ով էր ճիշտ, չես հիշում։ Ով էր ինչ։ Ով էր ճիշտ։ Չես հիշում։ Չեմ հիշում, չէ։ FedEx։ Այդ Մադմուազել արդեն երևի մի 20 տարի է դեռ կա այդ խանութը։ Այո։ Ռոմանո։ Ինչ ընդարձակ խանութ է։ Մեծ։ Էս են կարմիր գլխարկն ա։ Ստեղ էր, վերևը չէ, Դե, կարմիր սենց էր, գլխարկը։ բարձուրը սենց էր։ Այդ հիշում եմ ես։ Արդեն չեմ հիշում։ Գրանիտ էր բարձուրը։ Որտեղ էր։ Ես էլ եմ լսել, բայց չէի տեսել։ Այս մանիկեն, հա, ինձ թվաց մարդ է կանգնած։ Մի րոպե, էս Պուշկին հասանք։ Այո։ Բա ուր է այն քո սիրած խանութը։ առնում։ Հա։ Իմ սիրածը չի, Բա։ բայց դե պետք էր ինձ այս խանութը։ Նարեկ։ Դե գնա դու։ Նարեկը։ Ես էլ գնամ խաչմերուկ նայեմ, ինչ անեմ։ Ու գլավիկություն անեմ։ Սա անշնորհք բաները, սաղ քաղաքով մեկ։ Մի հատ հետաքրքիր ինչ-որ դիզայն անեն, չէ՞։ Ամբողջ քաղաքով նույն ձևի։ Այսինքն հիմա էլ է նույն ձևի, բայց թղթեր կպցնողներին գնդակահարություն նշանակեն։ Գուրմե 38։ Հիմա մի րոպե։ Նստելու համար ցավոք սրտի ցուրտ է, չեմ կարա նստեմ։ Ստեղ հիմա փաստորեն Վաչիկն է ապրում, բայց երբեք չեմ հանդիպել փողոցում։ Թաղման վաղտ հանդիպեցի։ Չէ, թաղում չէր։ Հոգեհանգիստ էր։ Լավ չգիտեմ ոնց է կոչվում այդ խոսքը։ Ալիկ ջան, Սերգեյ ջան, ողջույն։ Նույն ապա, երկու ջետ։ Ես մեկիդ հետևը կնստեմ, ինձի կտանեք կտանց։ Ինձի կտանեք, հետո կտանք ինձ հետը վերցնեմ։ Դրեք։ Կամ ես կքշեմ իրան։ Հա։ Չէ։ Էս ինչ է, սամակատ են ուզում վերցնեն, բայց ստեղ կա։ Ինչ-որ շատ են ռուսները հանդիպում, չէ՞։ Էս անկյունում։ Յա, էս ինչ խուրջին ես բերել, Անահիտ։ Ես գիտեի, որ դու էդ կասես, բայց դե։ Հա, լավ, հասկացա, թեթև է։ Շատ թեթև չի իհարկե, բայց Էսա կվերցնեմ։ նկարի։ Դե այդ անկյունը արդեն անգիր արեցի։ Մնաց չլուծված հարց են, տղեկը սպասում են, որ են սամակատները վերցնեն, թե Էն մի անկյունի տղաները։ Չէ, ստեղ են, փողոց են անցնում։ Ես ուղղակի զարմացա, ինչի էս սամակատները չվերցրեցին, բայց ինչ որ չեն շտապում։ Նայենք էդ էլ նոր գնանք։ Չէ, վերը Չէ, այ մարդ ուրիշ տեղ գնացին։ Բա ինչ էին ասում, ասում էր երկու հատ կվերցնենք, մեկի վրա երկուսով, այն մեկը մենակ։ Դե ենթադրում էին, հələ որ պլաներ էին կազմում։ Չէ, հիմա ես մտածում եմ, կարող է խոսքը սամակատի մասին չէր, այլ լրիվ ուրիշ բան էր։ Lifestyle parfum։ Էդ ինչ է, տեղյակ ես։ Օծանելիքի խանութ է։ Էդ հասկացա, Անահիտ, էդ եմ ասում։ Հա։ Էստեղ գիտես ինչ էր, հիշում ես։ Չէ։ Չարազի խանութ էր։ Ստեղ էր։ Այո։ Տարի, եթե ոչ ավելի, էս խանութ։ Ստեղ Սբերկասա էր, չէ, Անահիտ։ Թե շփոթում Չէ, եմ։ Սբերկասան այնտեղ էր։ Հա, վայ, ճիշտ է։ Էստեղ Վարսավիրանոց էր։ Հա, այնքան։ Երրով հանդերձ։ Երրը հետո իմ Վարսավիրանոց էր այդ տղայի, մոռացա։ Պերուցի։ Պիերը այդ որ թվին էր, որ գնաց Սովետից։ Չէ, Պիերը չէր։ Բա ով էր։ Վահրամ։ Էստեղ Նա էլ էր ստեղ աշխատում։ Դա 70-ական թվականներին չէ։ Այդ որ գնաց Նյու Յորք, ինքը բանում էր, Զեփյուրում էր մենակ։ Այստեղ չի եկել։ 70 թվականներին ով թողեց, որ գնա։ Դե գնաց, իրանք Բեյրութից էին եկել, մի քանի, մի 3 տարի մնացին ու գնացին։ Հա։ Այո։ Այդպես հրաշքներ էլ էր անում։ Կնոջ քույրը Աիդան մնաց երկար տարիներ էլի Վարսավիա։ Եղանակից ոնց է, չէ՞, ժողովրդի քանակը փոխվում։ Հա։ Միանգամից պակասում է։ Perfect failure ա անունը։ Էն մեր ֆուտբոլի դաշտը։ Մեր։ Բա ուր է այն բանը, ստեղ հիշում ես, Պաբեդա էր Հա, կանգնած։ հիշում եմ, բայց վերջի անգամ էլ չկար էլի։ Չկար։ Նշեցինք, հա։ Ստեղ էր, հա, այդ բանը, Զվերկասան։ Այո, Զվերկասան էստեղ։ Լավ խանութ ա, բայց խանութ ա։ Ես հիշում եմ, դու մի բան առա, Ես զարմացա գնի վրա։ Ու այդքան այդ գնի հետ համեմատած լավը չէր։ Գլխի է լավ խանութ էր։ Սբերկասա հայերեն ոնց է անել։ Կանգ առա, մենք որ նոր եկանք, շատ մարդ էր։ Տրանսպորտը շատ էր, ինչ էր ժողովուրդը, չեմ հիշում, հա։ Խնայ։ Խնայ, հա։ Հետո Պարադոքս։ Դա էր, Խնայ դրամարկղ։ Խնայ։ Բայց ինչ-որ լավ չի հնչում, ինչ-որ մի բան են չի։ Դե դրա համար սա Սբերկասա եմ ասում։ Այո, սա էլի ժամանակին այստեղ շատ էի գալիս, լավ տեղ էր։ Լոնդոն Eye-ը։ Այո, Լոնդոն Eye։ Բա ուր ա, վերացել է։ Գիտեմ, ինչ վերացել։ Հա, ատամնաբույժ ա եկել։ Զաքարյան։ Այստեղ սուպերմարկետ ա։ Հա, չկա, փաստորեն փակել են։ Երևի։ Ինչ աբսուրդ։ Այս սուպերմարկետի Շատ լավ լեզվի կենտրոն։ Պետք է սպասես, ընկեր։ Բոլոր կենտրոններից սարից, բոլորից շատ սա էի հավանում։ Սուպերմարկետի այն փոքրը որ տեսանք, ասում եմ դրա գործին այս 88-ը լավ խփեց, չէ՞ երևի։ Հա, դե այնտեղ հայտնի կամիսիոնկան էր այդ փոքր սուպերմարկետի տեղը։ Ինչով էր հայտնի։ Դե երկրորդ կամիսիոնկան էր հայտնի։ Մեկն էլ, թե երրորդ, այլ չեմ կարա հաստատ ասեմ, որտեղ մեկն էլ են բանը, Դավիթենց շենքի տակ կար, մի հատ մեծ կամիսիոնկա։ Այս փողոցի շները ասին սենց բաներ չեն ուտում։ Ասում է։ Հա։ Գտնում են, որ իրանց ուտելու բանը չի դա, չեն հավանում։ Հələ բնական բնազդները մնացել ա մոտները։ Բժիշկները բանով չեն սատկացրել բնազդները։ Նալբանդյան, բայ Նալբանդյան, կաֆե, ռեստորան։ Այս մեկը ուրիշ ձև է կոչվում, հա։ Նայել էր այդպես։ Հա, պարզ է, պարզ է, նույնն են, հա, դա ես նկատի ունեմ սուպերմարկետի հետ։ Հա, դե երևի Ուրիշ է։ իրանց նայել են։ Դժվար տային տարածքը ուրիշին։ Այդտեղ որ կակտուս էր, ասում էին Ռուբեն Վարդանյանի կնոջն էր կակտուսը։ Այո, իսկ հիմա էլ ասում են, սա էլ Փաշինյանի կնոջն է։ Հա, տենց է։ Ցրտեց, արի գնանք էլի։ Գնանք, գնանք։ Թխվածքները։ Ժողովրդին դիմավորենք։ Հա, ծաղիկները պատրաստի տանք ու գնանք։ Հետաքրքիր է, որ մենակ այս կողմ են գալի, այս կողմից 3-4 հոգի անցան։ Փաստորեն սաղ լավ բաները ստեղ է։ Ճիշտ տեղ ենք կանգնել, Անահիտ։ Վերջ, բոլորին ընդունեցինք, գնացինք ուտելու։ Ես ինչ որ Գնացինք, այլ վազեցինք, ինձ ցուրտ է։ Ես ինչ որ պամիդորով ձվաձև Լավ, կուտեի։ էլի։ Ինչ հնարեցի։ Ռաբիզ եմ, Անահիտ։ Այս ժամին նոր է ձվաձև։ Ես այս ժամին խաշ եմ կերել, չես հիշում։ Լավ, էլի։ Չէ, ես այն բանը կվերցնեմ, կրիվետկեքով։ Կամ պաստան, կամ այն ռոլերը։ Ռոլ չէ, դեռ ռոլներ։ Դե, հələ մտածելու ժամանակ ունես միշտ ապի։ Լավ, կհանդիպենք սրճարանում։ Չէ, սրճարան էր կոչվում։ Անունը ոնց էր, էլի մոռացանք։ Դեպքի վայրում կհիշենք։ Տես ես բուտկեն ինչ լավ են արել։ Օպերայի շենքով, բանով։ Ես ասում եմ, այն անկապ բուտկեքը որ կա է, վրեն լիքը թղթեր ա կպցրած։ Մի հատ ինչ որ այս ձևի դիզայն անեն, սենց ֆոտոներ են որ դնեն, Հո ֆոտոյի վրա թղթեր չեն կպցնի։ Անվճար գրած։ Հա, գիտեմ այդ ավտոմատները։ Հիմա բոլորը հեռախոսում են, կարելի է անվճար գրել, ոչ մեկն էլ չի օգտվում։ Դու երբեմն մարդ տեսել ես այդ մտքեքի մոտ։ Ես մի անգամ հետաքրքրության համար բազանք տվեցի, նկարեցի, ցույց տվեցի։ Աստված։ Հա, քեզ տուն զանգ տվեցի։ Հենց ինձ կարդա Մհեր Իսրայելյան։ Իսրայելյան։ Հա, ես պիտի անջատեի այ մարդ։ Այս բանջարեղենով գրիլն է, մի հատ փորձենք, որտեվ Վենայում վերջի անգամ շատ հավանեցինք, չէ՞։ Այո։ Էս էլ իմ անգլիական է։ Կաբաչուկը շատ լավն է։ Հա, դե Անահիտը ադրջան չի ուտում, դրա համար կաբաչկի է հավանել։ Էս էլ հացը բերեցին վերջապես։ Սկսեցի ես էլ։ Հա, քոնը չեն բերել հələ։ Հա, իմը փաստորեն արագ եղավ, հա։ Այո։ Կաբաչուկը շատ լավն էր։ Դաժե Վենայից լավն էր։ Ազդվել ես։ Որովհետև փափուկ էր, էլի, ես չեմ սիրում այդ։ Ազդվել ես, հա, կաբաչուկից։ Բայց պամիդորը ոնց էր։ Պամիդորն էլ է շատ լավը։ Հա, ինչ որ Այո։ տեսքը տենց։ Հա, տեսքը այդքան չէ, բայց ինքը լավն է։ Դե լավ է։ Դե բարի մեզ ախորժակ։ Քեզ էլ Անահիտ ջան։ Էս էլ Անահիտի ծովախեցգետինները։ Բաո, բաո, ծովախեցգետինով։ Բաոն ի՞նչ է։ Երևի էս հացերը, չգիտեմ, թե ուտելիքի անունը։ Չգիտենք ինչ է։ Դե դավայ կարծիքդ սպասում ենք։ Ուրեմն մի րոպե զգուշացնեմ, պայմանը պետքա չինգաչգուկ խաղան, եթե Անահիտը տանում է, իմ սուրճը անվճար է։ Սկսեցինք։ Չի, չէ, Չինգա, չուկ։ Ահա, 1-0։ Ում, ձեզ։ Օգուտում։ Դուք հաղթեցիք։ Մկրատ արեցիք, ես թուղթ արեցի։ Հա, մկրատը թղթին կտրում է։ Կտրում է։ 1-0։ Քանի անգամ, 3 անգամից։ Չինգա, չուկ։ Էս ինչ ես արել, Անահիտ, քար։ Լայք է դա։ Մկրատ արեցիք։ Մկրատ ա արել։ Ինձ թվաց քար արեց։ Չէ, ես ուզում էի մնալ, բայց բացեցի։ Եթե մնում ես քարը։ Գնացինք։ 1-1։ Չինգա, չուկ։ Ահա, 2-1։ Մկրատը քարին չի կտրում։ Չէ, քարը մկրատին ջարդում է։ Այո, Անահիտ, կարա։ 2-1 հաղթում եք, մի հատ էլ կա։ 3-ից ենք։ 3-ից է։ Այո։ Չինգա, չուկ։ 2-2։ Այո։ Հա, մկրատը քարին չի կրել։ Չինգա, չուկ։ Էս ինչ եղավ, տարվեցիր, Անահիտ։ Այո։ Բայց ոչինչ, ես ես մոտ ես։ Okay։ Հա, որտեվ թուղթը քարին փակում է։ Այո։ Ա, իսկ ես մտածում եի քարը ավելի պինդ է թղթից։ Դու քո ամուսնու մասնագիտությունին վստահում ես, հա։ Այո։ Ուրեմն մի հատ էսպրեսո իր ասածը, մեկ էլ են միրենգան, հա, բերեք մի հատ։ Մեկ հատ Մենք ուզում ենք կիսվելու ենք։ կիսենք, հա։ Okay։ Եկեք դուք կիսեք, էլի, որտեվ հա, եղավ, շնորհակալություն։ Ուրեմն ինչ ա ստացվում, մկրատը կտրում ա թղթին։ Այո։ Քարը ինչ անում է։ Քարը, թուղթը քարին կարա փագի, բայց մկրատը քարին չի կարա կտրի։ Դրա համար քարը մկրատին հաղթում ա։ Ուրիշ հարցեր կան, Անահիտ ջան։ Չէ։ Դե չինգաչկուկ էլ սովորեցիր խաղալ։ Բայց ինչա չինգաչուկ կոչվում։ Էդ արդեն թոռներիդ կհարցնես։ Միրենգա։ Չէ, ծխեցինք, այսինքն ես ծխեցի, էս էլ ստացանք, Անահիտ ջան, ոնց ա կոչվում։ Միրենգը։ Էս ես ընտրել, հա։ Տեր ես ընտրանքիդ։ Հույսով եմ։ Հույսով։ Էս էլ, այո, լրիվ իմ ուզածն են բերել, կեցցես։ Բայց ես պիտի ցավոք գնամ դուրսը, Անահիտ։ Վայ, լավ էլի, առնեն։ Լավ Նոր ծխեցիր, էլի առանց ծխելու, խնդրում եմ, կեր, հետո կգնաս կծխես։ Եղավ։ Լավ։ Լավ։ Մի հատ դուրս եկա ծխելու։ Ժողովուրդ, լուրջ տեղ ենք ընկել, պարզվում է։ Սուրճն էլ էր հոյակապ է ուղղակի, այսինքն իմ կարծիքով։ Բակլակչյան տղաներեն, եղբայրներ կարծես թե, Բակլակչյան, Բակլակ Collection է կոչվում ֆիրման։ Ռուսաստանում էլ ունեն ու Երևանում ահագին մասնաշենքեր, մասնաճյուղեր ունեն։ Ես այդքանը չհիշեցի իհարկե։ Զեփյուրը Անիի մոտ, Անի հյուրանոցի կողքը մենք մի անգամ մտանք, այնտեղ հարսանիք էր գնում։ Զեփյուրը գիտեմ։ Մնացածը խնդրեցի աղջկան, ասեցի ես կգամ հաշիվը փակելուց մի հատ եկեք ասեք, էլի։ Ֆիրման էլ կխնդրեմ ասի, որ ճշգրիտ ասի, ես բացառված չի շփոթեցի, բայց շատ հաճելի է, որ տենց երիտասարդներ կան շնորհքով։ Շտն է, շտ, շտը։ Հայր ջան, դուք կարդացեք էլի, էլի բան չանեմ։ Չքննարկեմ։ Մենք մեքենայի մեջից տպավորությունները կասենք, այս թուղթը կղեկալենք, մի-մի հատ ամեն մեկը կասենք, ինչ տպավորություններ։ Էս ի՞նչ է վերջում գրած, անե, չի երևում, հա, էս Ինչ է։ Կոդն է ուղղակի, վերջնական հաշիվը ինչքան է, չեմ տենում։ 13090 դրամ։ Ա, 13090։ Հա։ Покидаем Аффогато։ Այո։ Հիմա ես կխնդրեմ, ստեղ մի հատ շատ լավ աղջիկ կար, ինքը մեզ ծանոթացրեց այդ ֆիրմայի հետ, մի հատ ինքը կասի ամեն ինչը ճշգրիտ։ Բայց ինքը բերեց, գիտես, արդեն էս ազգանունը Բակլաչով։ Հա, բայց մասնաճյուղերը որտեղ են, ինչ են։ Մի րոպե, Զեփյուրը, հա, ես Զեփյուրը հանդիպել ենք, մտել ենք, գտնում է սա այդ Նովա 19 դրոպնեք հասցեում։ Այո։ Մենք Աֆոգատոն ենք։ Աֆոգատո։ Այո։ Մենք գտնում ենք Կողբացի 67 դրոպ Էս մեկը, Այո, մենք էստեղ։ Էս երկրորդը։ Մամա Միան։ Հա, Մամա Միա։ Հանդիպել եմ, բայց չեմ հիշում որտեղ է։ Այ Պուշկին ո՞ր մասն 41։ է այդ Պուշկինը։ Պուշկին 41։ Պուշկին 41։ Դեպի այն կողմ։ Այո։ Հա։ Եվ վերջինը Մայուրան։ Հիշեցի ես։ Մայուրա։ Մայուր, այո։ Մենք գտնում ենք Աբովյան 3 հասցե։ Այ էս Մայուրան էլ ենք մենք տեսել, բայց չենք։ Մի րոպե, Մայուրան ես բանն է, նախկին Կամոյի փողոցի վրա է։ Հա, հա։ Բանա, չէ, սիրամարգ է նշանակում Մայուրան։ Հա, ինքը պադվալային է։ Հա, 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 առաջվա Թիֆլիսի տեղը։ Թբիլիսուի Այո, տեղը։ այո։ Մեկ էլ այդ շնորհքով տղաների ազգանունը մի հատ ասեք, հիմնադրողները։ Բակլաչով ցանցն է մեր, մենք Բակլաչով։ Բակլաչով ցանցն է։ Վերջում V է, Բակլաչով V։ Բակլաչով, այո։ Բայց իրանց ազգանունը Բակլաչյան։ Հա։ Հա, ու մի հարց էլ Ու Ռուսաստանում էլ ունեն, ասեց այն աղջիկը, այն աղջկան չգտանք հիմա այս րոպեին։ Ձեր անունը Նարեկ է։ Այո։ Ես գրել եմ։ Նարեկ ջան, ձեզ շատ-շատ շնորհակալություն, հոյակապ սպասարկեցիք, շատ գոհ ենք։ Ահա, Կողբացիից դուրս գանք Պուշկին ու կասենք ձեզ հիմա։ Անահիտ, բայց այս լույսը վառած Կարող է մեզ տուգանեն, հա։ Չէ, կողքերը ինչ որ բաներ ա գցում ոնց որ։ Լավ, Դե արի թեքեցինք գիտես ոնց Պուշկին։ անենք, դուրս գանք, անենց տեղ անվտանգ, այդ վաղ կվառես լույսերը, ես կկարդամ։ Չէ, լույսը չի խանգարում, կարդա դու հանգիստ։ Պուշկին փողոց, ուրեմն հիմա նախ մի հատ կարծիքները ուտելիքների Մեզ շատ մասին։ դուր եկավ ուտելիքը, սպասարկումը, շատ բարեհամբույր, Հա, կլասը բարձր էր երիտասարդների, իհարկե։ իմիջիայլոց բոլորը շատ դուրեկան։ երիտասարդներ էլի, համ աղջիկներ, համ տղաներ։ Այն աղջիկը, որը մեզ ամեն ինչը պատմեց, ցավոք Անունը չիմացանք, ափսոս։ Ամենաառաջինը չիմացանք, բայց երկրորդը, որը Արուսիկ էր անունը։ Ցույց չտվեցինք, Արուսիկն էր։ Այո, ժպտերես շատ աղջիկ էր։ Եվ մեզ սպասարկողը Նարեկն էր, էլի շատ լավ սպասարկող, շատ տղա։ Տերյան թեքվեցինք, ժողովուրդ ջան։ Դե հիմա անունները կարդա այդ ուտելիքների։ Բաո, խծգետիններով։ Բաո։ Այո, բաո։ Բաո, դա այդ լիպյոշկիկն էին, դա ասիական ուտելիք է, ասիական։ Ինձ հիշացրեց, վրա էր ասած։ Այո, ինձ հիշացրեց մեքսիկանսկի լիպյոշկի, ճիշտն ասած։ Մենք Պրագայում ենք կերել նման բան։ Քո փորձով մեղմորդ։ Չէ, դե հիշում եմ, ինչ փորձ։ Հետո դու վերցրեցիր անգլիական նախաճաշ։ Հա, անգլիականը լավ էր, նենց ռաբիս։ Հա, ես գները պետք է ասեի, Արմեն։ Չէ, գները ես ցույց եմ տվել։ Անգլիականը շատ համով էր։ Մի խոսքով, դենց։ Հետո հացի զամբյուղ, մի փորձա գրիլ, բանջարեղենը շատ լավն էր, բանջարեղենը շատ լավն էր։ Ահա, ջուր հանքային երկու հատ եւ չինգաչուկ, էսպրեսոն։ Այո, դա անվճար էր մեզ հասել։ Ոնց, դու տարվեցիր, ինչի՞ էր անվճար։ Տղան որոշեց։ Հիմա հետ պետք է քշեմ, անա, հետ գնանք այդ չինգաչուկ։ Հա, վերջում էլ վերցրեցինք միրենգա։ Շատ լավն էր միրենգան։ Միրենգան, հա, Անահիտը ուղղակի զարմացրեց ինձ, որտեղ մատուցողին ասեց, չեմ ամ ինչ որ մոգական մի հատ անուն տվեց, ասում է դրանից կա մեջը։ Ասեց, չէ, էնդի չասեցիր։ Ոյ Արմեն։ Ինչ որ պանիրի անուն ասի։ Հա, պանիրի անուն ասեց։ Մայով էր Անահիտ ինչ որ։ Մասկարպոնե։ Մասկարպոնե, ասեց կա մեջը, ասեց, չէ։ Չէ, ինքը չգիտեր ուղղակի այդքան լավ ծանոթ չէր թխվածքների, այդ ուրիշ տղա էր։ Գնաց պարզեց, հա, եկավ, ասեց, որ կա մասկարպոնե։ Շատ թեթև ու շատ համեղ էր։ Անահիտի վրա, այդ որ դեղից գիտի։ Բայց ինչի պետք է չիմանար Անահիտը։ Դե տղան չգիտեր։ Զգացվում էր։ Լավ, էդ էլ տենց։ Այդ մասկարպոնեով։ Մի խոսքով հասկացաք, ժողովուրդ, Անահիտը շատ գոհ է։ Այդ նշանակում է, որ հանգիստ կարագ այն տղան թվարկեց, որտեղ կան մասնաճյուղեր։ Մենք սաղ ցուցակը վերցրեցինք, նենց որ հերթով կհետևենք այդ մասնաճյուղերին, կմտնենք։ Հերթով կհաճախենք, ոչ թե կհետևենք։ Կհաճախենք, այո։ Դե որտեվ տենց էլ է ալնում, լավ է, լավ է, մեկ էլ ինչ որ որակը սկսում հանգնել։ Կամ դե դա շատ մեծ նշանակություն ունի բաներից, խոհարարից, իհարկե։ Շատ կարևոր է, որ խոհարարը լավը լինի։ Այո, դե վերջի վերջո ամենակարևորը տերերն են։ Տերերը հասկացանք, որ շնորհքով այ տղաներ են, Տերյան փողոց, շատ խոսացինք, հայեր, լավ մնաք։ Ստեսցուն ձեզ, առողջ եղեք և թող լինի խաղաղություն։ Այո, Մոսկովյանն էլ կտրենք, միշտ առողջ։ Եվ քո խոսքերը չասեցիր մինչև վերջ։ Եվ խաղաղ երկինք, դու այդ արդեն ասել ես։ Ես ասացի թող լինի խաղաղություն։ Դու էլ նույն միտքը, բայց ուրիշ խոսքեր։ Դե ոնց ուզում ես։